պատասխանատվություն է կարծես թե պաշտպանական կողմից ստանձնեց եւ կասեք կոնկրետ ինչ մասնակիցներ են այսպես հա լինելու եւ առնչություն ունեցել են նրա դժման հետ եւ որ մալեզիայի բարբերաբար այսպես ֆրանսիա էր հա գնում այո առնչություն ունեցել են եվրոպական առաջադեմ առաջավոր կլինիկաների ներկայացուցիչներ են պրոֆեսորական մակարդակի բավականին հարուստ կենսագրությունով ուժիշներ են որոնք կլինեն երկու հոգի ես վստահ չեմ որ դա կլինի երկու հոգի հնարավոր է որ ես թվը ավել լինի ընթացքում այո այո պաշտպանական կողմի միջոցներով այո Ինչքան են բարձրացնում էիք, որ Մանվել Գրիգորյանի առողջական վիճակն այնքան է վատացել, որ անդամահատության կարիք հնարավոր է լինի հիմա փոփոխություն կա, թե շարունակվում է նույնը մնալի, չի կարիք փոփոխություն։ Ես դրա մասին չեմ խոսել, այնուամենայնիվ կարող եմ հաստատել այն տեղեկությունը, որ նման վտանգի մասին հայտարարել է մասնագետ բժիշկը, Եվ հիմա սա առանձնապես մեկնաբանելու կարիքը չեմ զգում, բոլորդ էլ շատ քաչ գիտակցում եք, որ Մանվել Գրիգորյանի առողջական վիճակը այնպիսին է, որ եթե նախանցած դատական նիստին դատավորը կարող էր ասել, որ միայն այն, որ նա դատական նիստին ներկա է, արդեն խոսում է նրա մասին, որ խափանման միջոցը չպետք է փոխվի, հիմա այսօր ներկա չի։ Եվ կարծում եմ գնալով չգիտեմ ինչ եզրահանգման կգա հանձնաժողովային փորձակնությունը, որովհետև դառը փորձը ունեցել ենք, երբ որ այդ փորձակնությունը ոչ պաչաճանձի կողմից ստորագրվում է, ոչ օրդինար, ոչ նորմալ պայմաններում իրականացվում է, ճնշումների տակ է իրականացվում դրա ականատեսը, անձամբ ես եղել եմ, չգիտեմ այս անգամ ինչ ձևի կլինի, բայց Փաստը մնում է փաստ, որ Մանվել Գրիգորյանի առողջությունը գնալով վատարան։ Ճնշումներ նկատի ունեցական դատարան ինչու է դիմում, վարչական դատարան ինչու է ցանկանում դիմել Մանվել Գրիգորյանը տարյակ եկել։ Ես լիազորություն չունեմ այդ հարցով։ Մի քանի գործեր։ Պարզաբանումներ տալ, ասեմ, խնդրում եմ ինձ հարցրեք քրեական գործի Դուք ասացիք ճնշումներ, հա, փորձագետների վրա ըստայության, նաև Մանվել Գրիգորյանի կողմից ներգրաված է պաշտպանական կողմից ներգրաված փորձագետների վրա նկատում է, որ Արտակ Մանուկյանը եւս ստորագրել էր եւ դատախազները բարբերաբար դատական նիստի ընթացքում հղում են անում, հա, որ նրա բժիշկն էլ է ստորագրել փորձակնության եզրակացության տակ։ Ես ականատես եմ եղել ինքս եւ չեմ ուզում սլակները ուղեմ ոչ Արտակ Մանուկյանի վրա, ոչ դատախազի վրա։ Ես հայտարարել եմ, հայտարարում եմ, որ փորձակնությունը անցկացվել է ոչ ստանդարտ ռեժիմում, հունվար ամսվա 3-ին, 5-ին աշխատանքային օրերից հետո, մինչև այդ բժշկական հիմնարկներում գտնվելու ժամանակը ամեն ինչը վերահսկվել է եւ հատուկ ների բժշկական ղեկավարները հատուկ չակերտավոր ասած զգուշավորությունն են դրսևորել, որը որ արտահայտվել է հետևյալ բառակապակցությամբ կամ նախադասության մեջ ուշադիր եղեք, հանգարց ավել բան չգրեք, ավելի լավ է եղածից մի բան պակաս գրեք, չընգնանք շարի մեջ։ Այդ արտահայտությունը ես բազմիցս լսել եմ եւ այդ լեյտմոտիվն է եղել, որ օնկոմարկերների մասով օրինակ պատիժը խոչընդոտող հիվանդություն որպես արձանագրելը ղեկավարվեցին հենց այդ սկզբունքով, որ տան այն արդյունքը, որ պատժի կրելուն խոչընդոտող հիվանդությունը չկա։ Դրա ներկան ես եմ եղել ականատես անալիզները հանձնելու բժշկական գործընթացի հետազոտությունների ամիջական մասնակիցը ես եղել եմ եւ իմ աչքերով տեսել եմ, զգացել եմ այդ մտնոլորտը։ Հա առասարակ ես հասկացա հարցը, առասարակ ես քրեական գործի մասին խոսելիս կարելի ասել, որ սա Մուրզիլկա մակարդակի վրա գրված մի մեղադրանք է եւ հիմա պարբերաբար ասենք եղած գործը, որը որ դատարանում է, նորմալ պայմաններում չպետք է լիներ դատարանում։ Ես շատ կարճ անդրադարձել եմ, որ
հանցակազմ չկա, հանցադեպ չկա, մի դեպքում հանցագործության սուբյեկտ չի Մանվել Գրիգորյանը, բայց ինչ-որ սրտաճմլիկ վեպային սենց այս տիպի գուցե 25 տարվա վաղեմության, 20 տարվա վաղեմության այս տիպի անձանց հայտնվելը, որոնք որ չեն պատկերացնում։ Հա՞։ Ախր այդ հայտնի լուսանկարի մեջ Մանվել Գրիգորյանը չկա, կա մի անձ, որը ինքն իր լուսանկարը տարածում է, այդ լուսանկարը ինչ կերպ, մոտավորապես այդ ձևի գործել հիմա դատարանում է քննվում, ինչ որ մեկը մի բան հայտնաբերել է մի տեղ, մեկն էլ վզին ջնջիլա գցել նկարվել է, ասենք, կամ մեկ ուրիշն է այդ արարքն արել։ Հիմա այս տիպի մեղադրանքների հետ մենք իրավաբանություն անելու բան այս դատարանում իրականում չունենք։ Ես ասում եմ, այնքան պարտադիր բաներ կան, ասում եմ ձեզ, ամենայն սրտաճմլիկ են զինվորի հաց, սնունդ, յուրացում մեղադրանքը, չի լինում յուրացում առանց վստահության հանձնելու։ Անձամբ ես եմ միջնորդություն արել, խնդրենեմ, որ հարգելի քննիչ, քնչական խմբի ղեկավար, առերեսի Մանվել Գրիգորյանին իր վստահությանը հանձնող անձանց հետ, այդ միջնորդությունը այս հայտնի մեր կոմից հարգելի դատախազի կողմից անտեսվել է և անտեսվելու է հետագայում։ Ես ձեզ ասեմ, այն հարկերը չվճարելու վերաբերյալ, մարդ պատգամավոր, ոչ ոք չի ապացուցել, ոչ ոք չի ասել, որ ինքը զբաղվում է ձեռնարկատիրական գործնեությամբ, բայց չզբաղվելով ձեռնարկատիրական գործնեությամբ հարկերի վճարելուց խուսափել է։ Այսինքն մի տեղ ընդհանրապես չի գտնվել այդ վայրում մեղադրվում է անձնագործությունը։ Եվ եթե այո, ապա ինչով եք պայմանավորվում, որ այսքան քաղաքացի դեմ բողոքներ են գրում, դժգոհություն են հայտնում, փրկվում են նրա հիվանդությամբ, կալանքի տակ մնալով, ինչպես։ Լկտի պատվերով, լկտի քաղաքական պատվերով, ինչով պետք է դա պայմանավորված լինի։ Կարող են ինչ-որ օբյեկտիվ իրականությունով կամ նորմալ մարդու արտահայտություններով։ Կա քաղաքական պատվեր, և ասում եմ, այստեղ պետք չի շատ խելք ունենալ, որ հասկանալ ինչ է կատարվում, ընդհանրապես կա պահանջ և այդ պահանջը հանրային չի, այդ պահանջը մարդկային չի, այդ պահանջը անգամ փոքրամասությանն էլ չի, դա հատուկ ուղղորդված վերաբերմունք է, որը որ պատվիրված է այսպես կատարվի, այսքան բան, սա կալանքի տակ ավելի շատ է խոշտանման ենթարկում, քան պատերազմի ընթացքում, երբ նա գերեվարված էր ադրբեջանցի։ Միանշանակ, ավելի շատ, քան ադրբեջանական գերիությունում։ Ես հայտարարում եմ, որ մարդը ադրբեջանական, մարդը տնցորական մարդը չեմ ասում, Արցախի հերոսը, անցնելով ադրբեջանական գերիությունը, ձերք է բերել շաքար, ձերք է բերել շաքարային դիաբետ, քաղցկեղ, կողերն են կոտրել, քիթն են կոտրել, և դրանից հետո ունենալով այդ հիվանդությունները ավելի 30 տարվա մեջ ավելի քիչ առողջության վատարացում է ունեցել, քանց թե Մարինե Մելքոնյան, Արսեն Նիկողոսյան դատավորների սանկցիաների տալուց հետո առաջացած հիվանդություններն ու առողջական վիճակը։ Պարոնկության 25 տարի առաջվա հանցագործության վերաբացման, ներգործի վերաբացման հետ կապված Իրան Գրիգորյանի դեպքները վերաբերվում Մանվել Գրիգորյանի երկրորդում մի դրվակ կա, որում ասում է Մանվել Գրիգորյանը գնացել եւ համոզել էր, որ բողոք չգրի, այդ հաղորդում չտա եւ իրենք վախենալով փախել են երկրի։ Դրա հետ կապված խոսել եք, զրուցել եք ձեր պաշտպանյալի հետ, նա տվյալ է, որ այդ գործը վերաբացվել է եւ այնտեղ շշափում է նաեւ իր անունը։ Դե ասում եմ, ցանկացած ֆեյքի տակ հենց հանրային հնչեղությունը մի քիչ պակասում է այս գործի, փորփրում են, աշխատում են, և ես կարծում եմ, սրանք անգամ հատուկ ծառայությունների գործն էլ չի, սա ոնց որ այս ձևի լրագրողական ուղղվածություն ունի այս քչփորելը, և ձեր նախկին կոլեգաները կամ ներկայիս կոլեգաները շատ ակտիվ լցվել են այդ գործին, հենց հանրային հնչեղությունը մի թեթև թուլանում է, ինչ-որ մի դրվակներ բան են։ Ուրեմն Հրանտ Գրիգորյանը դատապարտվել է, ժամանակին եղել է օրինական ուժի մեջ մտած
Լավ, հիմա Մանվել Գրիգորյանը պետք է պատասխանատվություն կրի։ Նա այդ գործից տեղյակ է եւ ոչ մի բան դա չի նշանակում։ Ինչ, Ժողովուրդ ջան, մենք խոսում ենք, այս դուք էլ, ասենք ինձ այդտեղ եկա, տեղյակ չի, սենսացիա ենք ման գալիս, ասենք չի հարցակննվել։ Իսկ ինչ է պատմել ձեզ այդ գործից, ինչ որ բան ասել է Պարոն Մկրտչյան, ինչ առնչություն ունեցել, ո՞ց է հերքել է իր այդ Ախր դա հերքելու բան է, որ մի հատ էր, ընդհանրապես խելքին մոտ բաներ չեն, ասենք ոնց որ ես ամբողջ մեղադրանքն է հորինածի, այսինքն սա այնքան ցինիկաբար է այս ամեն ինչը խորինվում և մատուցվում, որ սրան մեկնաբանել արդեն լուրջ չի, ոնց կարելի է մեկնաբանել այդպես բաներ, այսինքն լավ, դե հիմա գիտեք ինչ, ես ասում եմ, բենի, հիմա մի հատ այսևի տենդենց ընդհանրապես երկրում, նախկինում, որ նախկին իշխանության կողմնակիցներին դատապարտել են, օրինական ուժի մեջ է, մտե պատիժները կրել են, այդ գործերը պետք է վերաբացել և հայտարարել, որ չէ, ձեզ լավ չեն պատժել, այ հիմա կրկնակի պետք է պատժել, իսկ եթե ներողություն, իսկ եթե նախկին իշխանության ներկայիս իշխանության ներկայացուցիչն են նախկինում պատժվել, ոչ ոք չի ասում, թե կարող է դուք էլ եք քիչ նստել, հիմա եկեք ձեր գործերը վերաբացեք, վերջը ամեն ինչը պետք է արվի համաչափության սկզբունքով, և ես մի տարի, համենայն դեպս 2018 թվականի հունիսի 16-ից առ այսօր Մանվել Գրիգորյանը դաժանաբար պատժի է ենթարկվում, այսինքն սա ոչ թե կալանք է ըստ էության, սա այն ամենադաժան պատիժն է, որովհետև ես ձեզ ասեմ, նախաքննության ընթացքում կալանավորը գտնվում է այնպիսի զրկանքների և պայմանների մեջ, որ անգամ դատապարտյալը չի գտնվում, և իր հանդեպ հատուկ վատ վերաբերմունք կա, ասեմ ձեզ ավելին, ինչը որ կարելի է սովորական դատապարտյալին, այսինքն չէ որ Մանվել Գրիգորյանը իմ միակ պաշտպանյալը չի, չէ որ ասենք այդ հիմնակները, որտեղ որ պահվել է Մանվել Գրիգորյանը, ես միայն Մանվել Գրիգորյանի համար չեմ այցելում, և ես ձեզ ասեմ, ամեն մի մանրուքից սկսված այ հենց հիմա հիվանդանոցի հսկողությունը Մանվել Գրիգորյանի հանդեպ կա հատուկ բացասական ուղղվածություն, որով որ դա դրսևորվում է ինստրուկցիաներով, օրինակ եթե մեկը պետք է չխուզարկվի, այլ զննվի, կամ ինչ-որ մի բան, եթե մի այլ կալանավորի կարելի է, Մանվել Գրիգորյանին չի կարելի, կամ եթե ինչ-որ զիջումներ կարող են դինել, ու համենայն դեպս ես չեմ ուզում հոգուս վրա մեղք վերցնեմ, մինչև այս նոր քրեակատորական վարչության պետին նշանակելը, այդպես է եղել, այսինքն որևից է թուլացում ինչ-որ մի բանի, որը որ ակնհայտորեն ես փաստաբանական էթիկայից ելնելով չեմ ասի, թե ինչ շփման միջոցներ կան վստահորդի հետ, ինչ կապի միջոցներ, ինչ արտոնություններ է ունենում կալանավորված անձը, որը որ Մանվել Գրիգորյանը չունի, ես չեմ ուզում վնասեմ մնացածներին, ես հեռախոսի մասին չեմ խոսում, բայց թեկուզ եւ հեռախոսը, ասենք դա բավականին ուշ հասանելի դարձավ Մանվել Գրիգորյանի համար, և եթե եփել որ դարձավ, հսկվում է ավելի կտրուկ էսևի բան գեստապոյական ռեժիմով, էլ ասենք ասենք հրակատաղական հիմնարկում, երբ հեմ Մանվել Գրիգորյանի մոտ որևէ արգելվածի հայտնաբերվել է։ Ուրեմն դա թեորապես բացառվում է, որտեղ Մանվել Գրիգորյանը ինքը շատ օրինապաշտ է իրեն պահում և անգամ չի կարող նման բան քննարկվի, մենք գիտենք մեր հանդեպ ինչ հսկողություն է և կապված վերաբերմունքի, երբ որ ես ձեզ ասում եմ, խոսքս իհարկե հեռախոսի մասին չի և միայն հեռախոսի մասին չի, տեսեք դուք քիչ գիտեք հայտնի անձիկ, ովքեր կալանքի տակ են գտնվել և ում նկարել են, ասեմ են նկարը, որը որ տարածվել էր հայտնի լրատվամիջոցի միջոցով, միակը չի, և այդ վերաբերմունքը, ասում եմ, մենք անընդհատ դա տեսնում ենք, ընդհուպ մինչև այսօր էլ, որովհետև դա կունենար ավելի բացասական հետևանքներ,
Այսօր էլ իմ հանդիպումները, համենայն դեպս ես համոզված եմ, որ ոչ միայն ձայնագրվում են Մանուել Գրիգորյանի հետ, այլ նաև տեսաձայնագրվում են։ Եվ ես դրանում որևիցե կասկած չունեմ։ Այսինքն, ինչ համապատասխան մարմինների հանձնարարությամբ է դարվում, դուք ուզում եք, ես բողոքեմ գլխին, թե պոչը ինչ է անում, ասեմ, փորձը ցույց է։ Չէ, իհարկե դա նորմալ չի, պետք է սովորաբար դա լինում է գաղտնի եւ փաստաբանի եւ վստահորդի խոսակցության ժամանակ անգամ երրորդ անձը ներկա չի գտնվում։ Մեր դեպքում այդ ամենի, մենք դաժե նույնիսկ չենք էլ ուզում դրա մասին խոսանք, դա այն տիպի, մարդուն մի տարի կեսը պահում են կալանքի տակ չարած բաների համար, դուք ասում եք, բայց ձայնագրեցին, ինչ հետևից ենք, մենք կյանքի կռիվ ենք տալիս, մենք ապրել մեռնելու պայքար ենք վարում։ Ես ասեցի, չեմ ուզում խոսել ոչ քրեական գործին վերաբերող հարցերին, քանի որ ինքս ներգրաված չեմ եւ բավարար չափով չեմ տեղեկացված, որպեսզի մեկնաբանեմ, չգիտեմ։ Պարոն Կրճատյան,